Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին ենք զրուցելու քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, երեկոյան 18:30-ի հանրահավաքից առաջ հանդիպել են Նիկոլ Փաշինյանը եւ Արմեն Սարգսյանը, ըստ պաշտոնական հաղորդագրության ներքաղաքական դրությունը եւս քննարկման թեմա է եղել եւ փաստորեն ինչ է կարծում, արդյոք հնարավոր է դեռևս ընդհանուր հայտարարի գալ գլխավոր շտաբի պետին ազատել կամ չազատելու հարցում։ Կարծում եմ, քանի դեռ կան կողմերը, որոնք գործում են, միշտ կա հնարավորություն գալ որևէ ընդհանուր հայտարարի եւ իհարկե պետք է բոլորը ձգտեն դրան, որովհետեւ հակառակ դեպքում մենք կմտնենք չափազանց մեծ բախումնային ռիսկ պարունակող իրավիճակ, որից չի շահի որևէ մեկը։ Ինչ վերաբերում է կոնկրետ համաձայնությանը, ապա նախագահ վարչապետ հանդիպման հանգամանքը ուշադրության է արժանանում հատկապես դրանից որոշակի ժամանակ առաջ վարչապետի խոսնակի պարզաբանման ֆոնին, որը վերաբերում էր հայտնի Իսկանդերի պատմությանը եւ վարչապետի հայտարարությանը, եւ ինչպես հայտնի է, խոսնակը նշել էր, որ նաև Պուտինի հետ հեռախոսազրույցի, ինչպես նաև այլ դիտարկումների արդյունքում եզրահանգում է եղել, որ վարչապետին սխալ են զեկուցել։ Սա իրավիճակ փոխող հանգամանք է։ Ես կարծում եմ, սա ինչ-որ զարգացում ենթադրող հանգամանք է, հատկապես եթե հաշվի առնենք, որ գլխավոր շտաբի հայտարարությունը պաշտոնանկության ավելի շուտ վարչապետի հրաժարականի կոչով հաջորդել էր հենց այդ Իսկանդերի մասին հայտարարությանը։ Եվ հիմա այն, որ տեղի է ունենում այսպիսի պարզաբանում, երբ Նիկոլ Փաշինյանը պատասխանատվությունը վերցնում է իր վրա եւ փաստացի արձանագրում, որ ինքը սխալ է, որովհետեւ ինչքան էլ սխալ են զեկուցել, միևնույն է, այստեղ զեկուցվողը եւս ունի պատասխանատվություն, որովհետեւ երկրի առաջին դեմքն է։ Եվ այս իմաստով նաեւ Պեսկովի հայտարարությունը, որ Կրեմլը գոհ է Երևանի այդ պարզաբանումից, թույլ են տալիս առնվազն մտածել, ենթադրել կամ դիտարկել, որ այստեղ կարող է ինչ-որ հանգամանք լինել նաև, որը կօգնի հանգուցալուծել գլխավոր շտաբի շուրջ ստեղծված իրավիճակին, որովհետև կարծում եմ որևէ մեկը Հայաստանում հազիվ թե կասկած ունենա, որ Հայաստանի բարձրաստիճան զինվորականության այսպիսի քայլը կարող է պայմանավորված լինել կամ այսպիսի քայլի մեջ կարող է զգալի լինել նաև Ռուսաստանի վերաբերմունքի խնդիրը, որովհետև հայտնի է, որ Հայաստանի անվտանգային համակարգը այսօր եթե ամբողջապես Ռուսաստանից կախվածության մեջ է եւ հազիվ թե հայ գեներալները անային հայտարարություն, որը անակնկալ լիներ Ռուսաստանի համար, մեղմ ասած անակնկալ լիներ։ Եվ այս իմաստով արդեն հետաքրքիր է դիտարկել, թե արդյոք այստեղ որոշակի հանգուցալուծման վերաբերյալ պայմանավորվածություն կա արդեն Երևան-Մոսկվա մակարդակով, որը կարող է քննարկված լինել արդեն նախագահ վարչապետ հարթության մեջ։ Այսինքն կարող է լուծում այնտեղից իջեցվել։ Ես կարծում եմ մեծ հաշվով Մոսկվան էական դերակատարում կարող է ունենալ, հաշվի առնելով հենց այն հանգամանքը, ինչի մասին ես խոսեցի, եւ ընդհանրապես որևէ մեկի համար գաղտնիություն չպարունակող այն հանգամանքը, որ հայաստանյան անվտանգային համակարգը մշտապես շատ մեծ ազդեցության ներքո է եղել Ռուսաստանի համակարգի հետ հարաբերակցության իմաստով, եւ այստեղ կարծում եմ որևէ գաղտնիքներ այլևս առնվազն որոշակի մակարդակում չկան եւ այս տեսանկյունից իրադարձությունների այս ժամանակագրությունը բավական հետաքրքիր դիտարկումների տեղիք տալիս է եւ որը հանգեց արդեն նախագահ վարչապետ հանդիպմանը։ Միևնույն ժամանակ կրկնենք, սա որևէ երաշխավորություն չի պարունակում, որ անպայման կլինի ինչ-որ հանգուցալուծում, բայց համենայն դեպս ան, երբ որ Կրեմլից արդեն հայտարարում են, որ գոհ են Երևանի պարզաբանումից Իսկանդերի վերաբերյալ, իսկ էլի հիշեցնեմ, Իսկանդերի մասին հայտարարությունից փաստորեն շատ արագ ծավալվեց եւ գլխավոր շտաբի հայտարարությունն եղավ։ Հիմա Իսկանդերի պատմությունը կարծես թե ինչ-որ մի բան պետք է որ բացահայտի մեզ համար, որպես քաղաքացիներ, որոնք հետաքրքրված են պատերազմի մասին ողջ ճշմարտությունը իմանալու համար, հա, պարոն Բադալյան, ինչպես է հնարավոր վարչապետին սխալ բան զեկուցել ռազմական կարևոր հնարավոր գործողության կամ այդպիսի կարևոր զենքի գործածման հարցով հարց է առաջանում, իսկ գուցե շատ բան է սխալ զեկուցվել կամ
դուք բարձրացրիք զեկուցվողի մեղավորության հանգամանքը քաղաքական իշխանության, իսկ զեկուցողի պատասխանատվության, այսինքն եթե սխալ է զեկուցվում եւ այն էլ այդպիսի մակարդակով սխալ է զեկուցվում վարչապետը, ապա այստեղ նաեւ վարչապետի պատասխանատվությունը կա։ Հիմա բայց մյուս կողմերն են, պարոն Բադալյան։ Այո, այդ հարցը առաջանում է, այսինքն էլ ինչ հարցերում են։ Նախ իհարկե առաջին հերթին առաջանում է հարց, թե ով է սխալ զեկուցել, հատկապես ում նկատի ունի վարչապետի խոսնակը կամ վարչապետը, երբ խոսում է այդ մասին։ Ես իհարկե ավելի հակված եմ մտածելու, որ այստեղ ոչ թե սխալ զեկուցելու խնդիր կա, այլ պարզապես քաղաքական իրավիճակի, որից ելնելով Երևանը կրկնեմ իր վրա է վերցնում որոշակի պատասխանատվություն, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանը, եւ դրա դիմաց Ռուսաստանը համաձայնում է նպաստել Հայաստանում իրավիճակի լիցքաթափման, ավելի կոնկրետ ասեմ, այսպես պայմանական ճակերտավոր հետ քաշել գեներալիտետին քաղաքական զարգացումների մեջ ավելի խորամուխ լինելու հեռանկարից։ Այսինքն սա կարող է լինել հենց դա, պարզապես պարզաբանումը եւ պատասխանատվությունը վերցնում են սխալ զեկուցելու իմաստով։ Իսկ եթե զուտ տեսականում, այսինքն այսպես հարցից հարց բխող տրամաբանությամբ նայենք, ապա իհարկե առաջանում է այդ հարցը, թե այլ ինչ հարցերում է սխալ զեկուցվել, ով է նախ այդ սխալ զեկուցողը, մարդ է, կառույց է, ընդհանրապես ինստիտուտ է, որը տարբեր միջոցով այո, մանիպուլացվում է եւ այլն, բայց այստեղ մի հանգամանք էլ արժե նկատի ունենալ եւ սրա մասին նաեւ մի քիչ խոսեցի առաջին մասում պատասխանի, որ ընդհանրապես ցավոք սրտի գաղտնիք չէ, որ Հայաստանի անվտանգային համակարգը, այսպես ասած, սուվերեն չէ ըստ էության, եւ հետեւաբար երբ այդ համակարգը սուվերեն չէ, այն բնականաբար ենթակա է այսպիսի իրավիճակների եւ ըստ արդեն ոչ միայն հայաստանյան քաղաքական հանգամանքների, այլ նույնիսկ ըստ ռեգիոնալ քաղաքական հանգամանքների կարող են լինել այսպիսի իրավիճակներ, իսկ քանի որ պատերազմի ընթացքում ռեգիոնը եկել է բացարձակապես նոր վիճակի եւ մենք տեսնում ենք, որ նոր ստատուս քոյի վերաբերյալ կառուցթուրքական նոր պայմանավորվածությունների եւ հետագա նաեւ դիրքավորման գործընթաց, ապա այստեղ հավանականությունը որ կարող են լինել, կարող էր իրեն զգացնել տալ սուվերենության պակասը, սա միանգամայն հավանական է դառնում եւ դառնում է շատ հնարավոր։ Իդեպ ասեմ, որ այստեղ խնդիրն այն է, որ Կովկասյան ռեգիոնում գործնականում բոլոր երկրները ունեն այդ սուվերենության հարցը, այսինքն օրինակ չեմ կարծում, թե Ադրբեջանը ավելի սուվերեն է այդ իմաստով, պարզապես այնտեղ աշխարհաքաղաքական ուժերի, ռեգիոնալ ուժային կենտրոնների հարաբերակցությունը մի քիչ այլ է, եթե Հայաստանում կա ռուսական գերազդեցություն, այնտեղ կա պայքար Ռուսաստան, Թուրքիա, Իրան, գերազդեցությունը թուրքական է, ինչպես տեսնում ենք։ Հիմա Հայաստանի հետ, Հայաստանի պարագայում մենք գործ ունենք հենց այս իրավիճակի հետ եւ այստեղ պետք չէ բացառել նաեւ այդ սխալ զեկույցների շատ բարձր հավանականությունը։ Գեներալների ըմբոստությունը դուք Մոսկվայի այսպես ճակերտավոր բարգությամբ եք պայմանավորում այդ Իսկանդերի պատմությունը։ Ամեն դեպս ժամանակագրությունը շատ հետաքրքիր եւ խոսուն է։ Հնչեց վարչապետի հայտարարությունը, հաջորդեց փորձագիտական բավական մեծ տեղեկատվական քարոզչական գրող Ռուսաստանից եւ դրան հաջորդեց գլխավոր շտաբի հայտարարությունը։ Իհարկե այստեղ նաև գալիս ենք այն հանգամանքին, թե ինչու վարչապետ Փաշինյանը խոսեց Իսկանդերի մասին։ Դա զուտ հայտարարություն էր, որը պատասխան էր Սերժ Սարգսյանի հարցադրմանը, թե հարցադրումը առիթ էր անդրադառնալու խնդրին եւ ավելի շատ այստեղ կար Մոսկվային ինչ որ ազդակ կամ ակնարկ խղելու խնդիր։ Սրա պատասխանը անշուշտ Փաշինյանն ինքը կիմանա, որտեղ կա տեղեկատվության մի շրջանակ, որին մենք հասու չենք, բայց բոլոր դեպքերում հետաքրքիր է սա, թե ինչու արվեց հայտարարությունը եւ չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը չէր պատկերացնում, թե դա ինչպիսի սուր արձագանք կարող է առաջացնել Ռուսաստանի մոտ, որտեղ խոսքը վերաբերում է ոչ միայն ռուսական սպառազինությանը, այլ ընդհանրապես ռուսական ռազմարտունաբերության համար, այսպես գովական, գովազդային մեղ հանդիսացող զինատեսակին, ինչպիսին Իսկանդերն է եւ փաստորեն Հայաստանի վարչապետը խոսում է մի բանի մասին, որ կասկածի տակ է դնում այդ մեխի որակը կամ, չգիտեմ, էությունը եւ սա բնական է շատ սուր արձագանքի էր արժանանալու եւ չեմ կարծում, որ այս պարզ բանը Նիկոլ Փաշինյանը չէր պատկերացնում։ Ըստ այդմ հարց է առաջանում, թե այլ ինչ ավելի կարեւոր խնդիր կար, որը նրան ստիպում էր գնալ այսպիսի ռիսկի
այդ խնդիրը լուծելու կամ բարձրաձայնելու համար։ Եվ պետք է նաև նկատի ունենալ, որ այդ հարցազրույցում նաև գերիների մասով Փաշինյանը խոսեց Ռուսաստանի պատասխանատվության մասին, այսինքն նշելով, որ բոլոր 3 կողմերը, որոնք ստորագրել են այդ հայտարարությունը, հավասարաչափ պատասխանատու են դրա բոլոր կետերի համար։ Այսինքն այստեղ հարցերը իսկապես շատ են եւ հնարավոր մոտիվները իսկապես կարող են բավական բազմազան լինել։ Ձեր կարծիքով հանրային տիրույթում այսպես անպատասխան է այն հարցը, թե ինչու մենք այս պատերազմում պարտվեցինք, ունենալով Ռուսաստանի Դաշնության պես հզոր զինական պահեստներ, զինական կարողություն ունեցող դաշնակից։ Հանրությանը այդ հարցը հետաքրքրում է, թե ոչ։ Մեծ հաշվով այստեղ ինչ որ բաներ բավական ակնհայտ են եւ բացատրված առանց ավելորդ խոսքերի։ Մյուս կողմից իհարկե այս հանգամանքը մեզանում կարիք ունի շատ հանգամանալից մանրամասն ուսումնասիրության, վերլուծության, գնահատման, թե ինչու եղավ այսպես, ինչու Ռուսաստանը չմիջամտեց, ինչու մեզ չպաշտպանեց։ Այս հարցերը կապված են աշխարհաքաղաքական բավական լայն իրողությունների հետ։ Մեծ հաշվով այն, որ Ռուսաստանը չեր էլ ստանձնել մեզ պաշտպանելու, ամենայն դեպս Արցախյան որևէ պատերազմում մեզ պաշտպանելու պատրաստակամություն եւ պատասխանատվություն ակնհայտ էր։ Ամենայն դեպս հրապարակավ Ռուսաստանը մշտապես խոսել է այն մասին, որ Հայաստանի անվտանգությունը կապահովեն Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններում։ Եվ ավելին, այստեղ ակնհայտ է, որ Ռուսաստանը Արցախի հարցում Ադրբեջանի հետ վարել է ռազմավարական գործընկերային քաղաքականություն, ոչ միայն Արցախի հարցում, այլ ընդհանրապես ռեգիոնալ հարցում, բայց բնական է սա տարածվելու էր նաև Արցախի հարցի վրա։ Եվ այս տեսանկյունից, երբ խոսվում է նույնիսկ, որ այստեղ խնդիրներ առաջացան Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում ոչ ռուսական կամ հակառուսական, ինչ որ չգիտեմ, իշխանություն ձևավորվեց եւ այլն, այդպես խոսողներին ես խորհուրդ կտամ վերցնել եւ ուսումնասիրել ռուս-ադրբեջանական հարաբերության պատմությունը սկսած 2001, 2, 3, 4 թվականներից եւ կտեսնեն, որ այսօրվա քաղաքականության եւ ոչ միայն այսօրվա, այլ վերջին տարիների քաղաքականության բավական նկատելի ծիլերը եւ սերմերը նշмарվում են հենց այդ ժամանակաշրջանում։ Դուք տեսեք, թե ինչ ռետորաբանությամբ էին Ռուսաստանն ու Ադրբեջանը հարաբերվում իրար հետ, ինչ փաստաթղթեր են ստորագրվել 2001-ից 4 թվականներին։ Այսինքն, երբ իշխանության եկավ նախագահ Պուտինը եւ իր պատկերացումներն էր արդեն բերում ռուսական քաղաքականության դաշտ, իսկ այդ պատկերացումները, ինչպես հիմա ակնհայտ երևում է եւ մենք ակնհայտ տեսնում ենք, դա խորհրդային դերակատարման վերականգնումներ։ Այդ պատկերացումների շրջանակում արդեն ակնհայտ էր դառնում, որ պայքարը Ադրբեջանի համար Ռուսաստանը շարունակելու է բավական ինտենսիվ ձևով Ադրբեջանին սիրաշահելու քաղաքականությունը, որովհետեւ այդ խորհրդային դերակատարման վերականգնումը չէր կարող ենթադրել թշնամություն Ադրբեջանի հետ։ Իսկ պաշտպանել Հայաստանին Արցախի հարցում նշանակելու է թշնամանալ Ադրբեջանի հետ, հատկապես որ Ադրբեջանի համար պայքարում էին Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը, այսինքն այս խորքային խնդիրներում մենք պետք է փնտրենք տարի իրավիճակի այն զարգացումը, որը բերեց այս վիճակին, եւ հետեւաբար ռուսական քաղաքականությունը մի կողմից շատ պարզ է, մյուս կողմից Հայաստանում հանրայնորեն եւ քաղաքականապես թերագնահատված, անտեսված, դիտավորյալ թե ակամա, սա էլ արդեն այլ հարց է, թե ով է դիտավորյալ անտեսել այս հանգամանքը, ով է ակամա անտեսել եւ այլն։ Բոլոր դեպքերում սա իսկապես լրջագույն ուսումնասիրության կարիք ունեցող հարց է։ Երբ այս հարցերը բարձրացվում են, անմիջապես գալիս է հակադարձում, որ սրանք իրենց մեջ հակառուսականություն են պարունակում, իրականում դա բացարձակապես այդպես չէ, սրանք ընդհանրապես պարունակում են շատ կարևոր անհրաժեշտություններ հասկանալ, թե որտեղ է Ռուսաստանը մեր հետ ընդհանուր շահերի դաշտում եւ մենք որտեղ կարող ենք աշխատել եւ որտեղ է, որ մեր շահերը բացարձակապես չեն համընկնում, հետեւաբար մենք չպետք է այդտեղ պատրանքներ ունենանք, որ Ռուսաստանը կարող է մեզ պաշտպանել կամ Ռուսաստանը կարող է մեզ համար ինչ որ մի երկրի հետ, առավել եւս Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ գժտվել։ Վերադառնանք ներքին քաղաքականություն, պարոն Բադալյան, 16 ուժերի հակաիշխանական պայքարը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի այս հայտարարությունը դուք նույն գործընթացի տրամաբանության մեջ եք տեսնում, թե ոչ։
Որովհետև այսպիսի մեկնաբանություններ լինում, որ մեկը մյուսի շարունակությունը կարծես լիներ եկեղեցին էր վարչապետի հրաժարական պահանջում, գիտությունների ակադեմիա եւ այլն եւ հերթական կառույցը դա Ես կարծում եմ զինված ուժերի գլխավոր շտաբը չպետք է համեմատել մնացյալ այլ ինստիտուտների հետ։ Սա առանձնահատուկ հանգամանք է եւ ինչպես նշեցի, այս հանգամանքում չափազանց էական դեր ունի ռուսական վերաբերմունքը, որովհետեւ առնվազն, ինչպես նշում եմ, մենք այսօր ունենք իրավիճակ, երբ Ռուսաստանն է մեր անվտանգային, եթե բացարձակ պատասխանատուն, այսինքն ռուսներից է կախված այսօր Հայաստանի շուրջ անվտանգային միջավայրը։ Եվ այստեղ զինված ուժերի գլխավոր շտաբի վարքագիծը ես կարծում եմ էապես փոխազդված է Ռուսաստանի մոտեցումներից, Ռուսաստանում պաշտոնական տրամադրվածությունից անգամ։ Եվ այս տեսանկյունից ես կզանազանեի զինված ուժերի գլխավոր շտաբի, այսպես ասած, խաղի մեջ մտնելը մնացյալ բոլոր ինստիտուտներից, այդ թվում 17-ից։ Բայց դրանց հետևում է Ռուսաստանի Ընդհանուր բան կարող է լինել հենց այն, որ հետևում, այսպես ասած, կարող ենք տեսնել ռուսական շահեր, ռուսական հետաքրքրություններ, Ռուսաստանից ակնկալիքներ, սա ընդհանուր կարող է լինել, բայց որ մեկը մյուսին այսպես շղթայական կապվածություն ունի եւ գլխավոր շտաբը խաղաց 17-ի ինչ որ հաշվարկներով եւ այլն, ես այսպես չեմ կարծի, գլխավոր շտաբը չեմ կարծում, որ ենթարկվեց 17-ի հաշվարկներին, այլ հարց է, որ այսպես ընդհանուր ինչ որ հաշվարկային հանգամանք էստեղ կա Ռուսաստանից եկող։ Այս իմաստով իհարկե առիթ ունեցել եմ ասելու, գլխավոր վտանգը էստեղ այն էր շտաբի հայտարարության մեջ, որ այսպիսով զինվորականությունը քաղաքական ճամբարային դիրքավորում դրսևորեց կամա թե ակամա։ Եվ այս վերաբերմունքը սպառնաց տարածվել բանակի հանդեպ։ Այսինքն մեր բանակը մշտապես եղել է վերքաղաքական կառույց, ընկալումը հասարակության մշտապես եղել է վերքաղաքական եւ հիմա երբ բարձրագույն ղեկավարությունը այսպիսի դիրքորոշում է հայտնում, սա քաղաքականացնում է եւ հասարակության վերաբերմունքն էլ կարող է լինել այդպիսին։ Իսկ սա չափազանց վտանգավոր է։ Տարանջատում առաջանա, այսինքն քաղաքականացված հասարակությունը բանակը ընկալել արդեն քաղաքական հարաբերակցության մեջ եւ սա շատ վտանգավոր է։ Եվ այդ իմաստով է նաեւ, որ անկախ նույնիսկ նրանից թե ինչպիսի զարգացում կլինի եւ մենք ինչպես կկարողանանք խուսափել որևէ բախումնային տրամաբանությունից, այդուհանդերձ սա կարող է թողնել ծանր նստվածք եւ դրա համար հիմա այստեղ հանգուցալուծման մասին մտածելիս մենք պետք է իսկապես նաեւ մտածենք ինչպես հանգուցալուծել իրավիճակը այդ խորքային նստվածքի ռիսկերն էլ դուրս բերելով եւ բանակը իսկապես էլի իր վերքաղաքական բարձրության վրա, վերքաղաքական մակարդակի վրա դնելով։ Ընդհանուր առմամբ, երբ խոսում ենք Հայաստանի ներքին քաղաքական զարգացումների մասին, ես կարծում եմ այդուհանդերձ մենք պետք է այդ ամենը դիտարկենք լայն աշխարհաքաղաքական տրամաբանության մեջ, որովհետև կարծում եմ իրենք այդ ներքին մոտիվները չափազանց թույլ են որևէ նախաձեռնողական կամ ինքնուրույն լինելու համար, ամեն ինչ գալիս է մեծ հաշվով դրսից, եւ կարծում եմ այստեղ երկու հանգամանք կա՝ ամերիկա-ռուսական հարաբերության դիմակայության նոր եւ ավելի թեժ փուլի հավանականություն, Ամերիկա-Միացյալ Նահանգներ-Իրան հարաբերության բավական անորոշ վիճակ, սրանով պայմանավորված Թուրքիայի դերի շուրջ Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի մոտեցումների, այսպես ասած, անորոշություն ինչ որ իմաստով, եւ այս ամենով հանդերձ Հայաստանի դերը Ռուսաստանի համար էս իրավիճակում եւ ես առիթ ունեցել եմ կանխատեսելու, որ սա կարող է բերել Հայաստանի հանդեպ ռուսական ազդեցության ռուսական քաղաքականության ավելի ագրեսիվացման եւ մենք հնարավոր է տեսնում ենք հենց դրա դրսեւորումները։ Դուք հասկացաք նախագահ Սարգսյանը ինչ հնարք կիրառեց այդպես չստորագրելով Ֆոնիկ Գասպարյանի։ Ես ժամանակ էր շահում անորոշությունից ելնելով, այսինքն պարզ էր, որ այս կամ այն հանգուցալուծումը բերելու է նոր իրավիճակի եւ հնարավոր է սուր իրավիճակի։ Եվ կարծում եմ նախագահ Սարգսյանը չստորագրելով պարզապես ժամանակ էր շահում։ Եվ չեն կարող բացառել, որ շահում օրինակ հենց այն պարզաբանումների համար Փաշինյան-Պուտին մակարդակով, որը հնչեց այսօր, սա ենթադրություն է իհարկե, բայց ակնհայտ է, որ չստորագրել է ժամանակ շահելու նպատակ ուներ, որպեսզի հնարավոր լիներ այդ սուր անկյունները հարթելու համար
էլի ժամանակ եւ տարածություն ունենալ եւ իրավիճակը լիցքաթափել հնարավոր։ Ձեզ համար ակնհայտ է նաև, որ նախագահ ամենևին էլ իրապես չի կարծում, որ հակասահմանադրական բանկա գլխավոր շտաբի պետին ազատելու հարցում, որովհետև նրան հիշեցնում է, որ մինչ այդ երկու շտաբի պետի ազատել էր, իսկ հիմա նա այդ պարզաբանման մեջ նշում է, որ իրավական հիմքերն են բացակայում, սահմանադրականության խնդիր կա, կարող է այստեղ իհարկե ինչ որ բացատրություն պետք էր գտնել, այսինքն բացատրություն, որը ինքնին չլիներ քաղաքական, այսինքն նախագահը չհայտարարեր, որ դե ես համաձայն չեմ պաշտոնակությանը եւ դրա համար չեմ ստորագրում։ Եվ պետք էր գտնել ինչ որ իրավական ձևակերպում, իհարկե իրավիճակը շատ դժվար էր հենց այդ նախադեպերը ունենալու առումով, այսինքն այս առումով ամեն ինչ շատ པարզ է եւ դրա համար նշում եմ, որ իմ կարծիքով իրական մոտիվն այն էր, որ Արմեն Սարգսյանը փորձում էր ժամանակ շահել եւ այս կամ այն ուղղությամբ որոշումով չսրել առանց այդ էլ սրված իրավիճակ։ Այսօր հնարավոր է կանխատեսել պարոն Բադալյան, թե գործընթացները ուր են գնալու, կա մի քանի տարբերակ, օրինակ նախագահը կրկին հրաժարվի եւ սահմանադրական դատարան ուղարկի, կարծես թե այս հարցերը փոխկապակցված են ներքին քաղաքական process-ների հետ եւ նախագահի այդ մերժումը շատ հաճախ նաեւ ընդունվեց հետեւյալի համատեքստում, որ 1 րոպե կադրային ազատումներով չէ լուծվելու ներքաղաքական խնդիրները, քաղաքական ուժեր գնացեք եւ լեզու գտեք, այնպես չէ որ Օնիկ Գասպարյանին փոխելով ներքին քաղաքական հանդարտություն է գալու։ Իհարկե հասկանալի է, որ խնդիրը գլխավոր շտաբի պետին փոխելը չէ, բայց քանի որ բանակը կամ ավելի շուտ գլխավոր շտաբը այդ հայտարարությամբ ակնհայտ քաղաքական դիրքավորում է ստանձնել, այստեղ կա լուրջ խնդիր, այսինքն նախ պետք է դիրքավորման հարցը լուծել, որովհետև եթե այդ հարցը չի լուծվում, ինքը փաստացի շարունակում է մնալ ինչ որ ականի տեսքով քաղաքական դաշտում, որը կարող է ցանկացած իրավիճակում պայթել, այսինքն շարունակում է դեստրուկտիվ դերակատարում ունենալ, հետեւաբար պետք է, ինչպես նշեցի, այդ բանակի քաղաքական դիրքից հեռացնելու եւ վեր բարձրացնելու հարցը լուծվի։ Եվ կարծում եմ այս իմաստով իրավիճակի հանգուցալուծումը էապես կախված է նրանից, թե ինչպիսի լուծում գտնվի այստեղ։ Շատ դժվար եմ պատկերացնում, ինչպես պետք է համատեղվի Օնիկ Գասպարյանի եւ վարչապետի աշխատանքը, եթե հնչել են այս պահանջները միմյանց նկատմամբ, պաշտոնակություն, վարչապետի հրաժարական եւ շտաբի պետի պաշտոնակություն։ Եվ այստեղ կարծում եմ շատ բարդ է համատեղ աշխատանքը շարունակելու լուծում գտնել։ Հատկապես որ Գասպարյանը այսօր չի մասնակցել անվտանգության խորհրդի նիստին եւ այդպես մասնակցությունը առավել քան տարօրինակ կդիտվեր արկա իրավիճակում եւ այս իմաստով հասկանալի է, բայց ելի եմ կրկնում, հետագա աշխատանքը եւ միևնույն ժամանակ հետագա լուծումները այստեղ չափազանց բարդ են դառնում, երբ բանակը բարձրագույն հրամկազմը շարունակում է մնալ այդ քաղաքական դիրքին։ Այս դիրքից պետք է դուրս բերել եւ բարձրացնել վեր։ Սա նաեւ պետք է լինի գեներալների եւ հենց Օնիկ Գասպարյանի պատասխանատվության դաշտում։ Մյուս տարբերակ այն է, որ հրաժարվում է վարչապետը, այսինքն սա եւս բավական բարդ տարբերակ է, որտեղ այստեղ պետք է նաեւ արձանագրել, որ խնդիրն այն չէ, որ կա վարչապետ Փաշինյան, որը չի ուզում հրաժարական տալ։ Ի վերջո վարչապետ Փաշինյան քաղաքական գործոնի հետևում կա շոշափելի հանրային դիրքորոշում եւ հանրային աջակցություն, ու որևէ մեկին դուր գա դա թե դուր չգա, եւ հետեւաբար այստեղ խնդիրը արդեն այդ աջակցությունն է, այդ գործոնն է, եւ Փաշինյանի հրաժարականով այդ գործոնը չի վերանում եւ հակառակը այնտեղ արդեն կարող են տրամադրություններ խմորվել, որոնք եւս ավելի բարձրացնեն իրավիճակի զարգացման անկանխատեսելիությունը։ Եվ հետեւաբար այս իմաստով կարծում եմ լավագույն լուծումը իսկապես կլինի այն, որ գլխավոր շտաբի են կազմը, ղեկավար կազմը, որը կատարել է քայլը, իր վրա նաև պատասխանատվություն վերցնի դուրս գալու այն քաղաքական դիրքից, որում հայտնվել։ Քաղաքական դիրքից դուրս գալը աշխատանքից հեռանալ է նշանակում եւ զբաղվել քաղաքականությամբ, թե օրինակ հայտարարություն տարածել, որ այս հայտարարությունը պայմանավորված էր այս խնդրով, հարցը լուծվել է, մենք շարունակում ենք կատարել զինվորական մեր պարտականությունները։ Ձևերը կարող են իսկապես տարբեր լինել, բայց ելի կրկնեմ, ես օրինակ շատ բարդ եմ պատկերացնում, որ Օնիկ Գասպարյանը եւ վարչապետ Փաշինյանը միաժամանակ շարունակում են պաշտոնավարել։ Բայց եթե կողմերը կգան նաև այդպիսի լուծման,
Սա կարելի է ողջունել, որովհետև հակառակը, ինչպես տեսնում ենք, չափազանց սուր եւ պատային իրավիճակն է։ Սակայն ելի կրկնում եմ, չափազանց կարևոր է բանակը դուրս բերել քաղաքական դիրքից, որովհետև դա շարունակելու է լինել ական, եթե նույնիսկ հաջորդ քայլեր չեն լինում, այսինքն հնչել է կոչը, վերջ, այդքանով դադարեցնում ենք, էլ ոչ մի հայտարարություն եւ այլն, միևնույն է, այդ դիրքավորումը արդեն իր մեջ պարունակում է ականային տրամաբանություն ներքաղաքական կյանքի համար, երբ չգիտես որ պահին ինչպիսի զարգացում կարող է լինել այդ իմաստով եւ դրա համար այդ հարցը կարծում եմ պետք է լուծի, դրա լուծումը պետք է գտնվի, զինվորականությունը պետք է վեր կանգնի քաղաքական process-ներից եւ թույլ չտա նաեւ որպիսի բանակը շահարկվի process-ներում, ինչ ենք հիմա մենք տեսնում ենք ինչ որ շարժում սոցիալական ցանցերում կամ նաեւ քաղաքական հայտարարություններ են հնչում, կանգնենք բանակի կողքին, չգիտեմ, թույլ չտանք բանակին, չգիտեմ, մենակ չթողնենք եւ այլն։ Սա ասող մարդիկ ես չեմ կարծում, արդյոք պատկերացնում են, թե ինչ սպառնալից նշաձողեր են սահմանում հանրային քաղաքական կյանքի համար եւ այդ թվում նաեւ բանակի հանդեպ։ Որովհետեւ դա հակադրություն է պետական այլ մարմիններին։ Մարդիկ, ովքեր որ համարում են, որ գլխավոր շտաբի հրամկազմը չպետք է աներ այդպիսի հայտարարություն։ Որևէ մեկը իրեն հանձն է առնում գնահատել, որ այդ մարդիկ բանակի կողքին չեն, այսինքն եթե որևէ մեկը համաձայն չէ գլխավոր շտաբի հայտարարության հետ, ուրեմն նա ինքնաբերաբար հայտնվում է բանակի կողքից այն կողմ։ Ավելի նրանք դավաճաններ են կարծում են, որ սա սարսափելի եւ չափազանց վտանգավոր հանգամանք է։ Եվ նաև հենց սա նկատի ունեմ խոսելով այն մասին, որ գլխավոր շտաբի հայտարարությունը չափազանց սխալ էր այս տեսանկյունից։ Մի տարօրինակ բան ասեմ, եթե գլխավոր շտաբը վերցներ իսկապես գնար եւ ռազմական հեղաշրջում իրականացներ, ասեր վերջ, ես եմ որոշում այլևս երկրի հետագա ընթացքը եւ ոչ մի ուրիշ քաղաքական ուժ, նույնիսկ սա կարող էր ավելի հասկանալի լինել, քան այն, երբ որ գլխավոր շտաբը անում է մի հայտարարություն, երբ զինված ուժերը հայտնվում են քաղաքական որևէ ճամբարում եւ քաղաքական որևէ ճամբար ստանում է սա շահարկելու եւ խաղարկելու հնարավորություն։ Եվ հիմա մենք տեսնում ենք, թե ինչպես են փորձում խաղարկել, այսինքն ով մեզ հետ է բանակի կողքին է, ով մեզ հետ չէ բանակի կողքին չէ, սա չափազանց վտանգավոր հանգամանք է։ Եվ սա չպետք է թույլ տալ եւ բարձրագույն հրամկազմը պետք է պատասխանատվություն ունենա այս շահարկումը եւ այս խաղարկումը մեկ ընդմիշտ արգելակելու եւ թույլ չտալու, որպեսզի բանակը դառնա իսկապես քաղաքական խաղալիք։ Այսօր մարտի 1-ն է, մոտենալով մեր զրույցի ավարտին եւ խորհրդանշական օր է նաեւ բանակ քաղաքականություն հարաբերությունների իմաստով 13 տարի առաջ բոլորս տեղյակ ենք ինչ տեղի ունեցավ։ Պարոն Բադալյան, ինչ է կարծում, լարվածության պիկը բանակի կամ գլխավոր շտաբի ու 16 ուժերի շուրջ արդեն անցել է, թե մենք կարող ենք տեսնել օրինակ անկանխատեսելի քայլեր սպասել, չգիտեմ, տանկեր փողոցներում կամ ձերբակալություններ։ Ես կարծում եմ այդուհանդերձ որևէ կողմ, բոլոր կողմերը պատկերացնում են դրա կործանարար հետևանքը եւ պատկերացնում են, որ դա չի կարող լինել հաջողություն որևէ մեկի համար, որի մտահոգությունը իսկապես Հայաստանն է։ Դա կարող է հաջողություն լինել այն ուժերի համար, որոնց մտահոգությունը Հայաստանը չէ։ Եվ ես ուզում եմ առաջնորդվել այն կանխավարկածով, որ չնայած իշխանության համար պայքարին, որ չնայած իշխանության համար պայքարում այսօր կիրառվող շատ ցավալի նպատակն արդարացնող միջոցներ է տրամաբանության, այդուհանդերձ կա այդ կարմիր գիծը, որ Հայաստանը չդառնա հերթական արյունահեղության մի նոր թատերաբեմ կամ Հայաստանը հերթական անգամ չհայտնվի այդ արյան ծուղակում։ Եվ ես ուզում եմ հուսալ, որ բանը չի հասնի դրան, բայց խնդիրը միայն այն չէ, որ բանը չհասնի դրան, խնդիրը նաև այն է, որ մենք հանգուցալուծենք այս իրավիճակը եւ շարժվենք առաջ։ Խնդիրն այն է, որ մենք սկսենք ապրել վերականգնման տրամաբանությամբ, ոչ թե խաղանք հասարակության հոգեբանական, անկումային տրամադրությունների վրա, փորձելով դրանով լուծել իշխանության հարց։ Սա է նաև շատ կարևոր, այսինքն մենք գտնենք այս ամեն ինչից դուրս գալու ճանապարհը, այլապես մենք կարող ենք ամիսներ շարունակ այսպես մնալ ֆիզիկական բախման եւ քաղաքական ճգնաժամի արանքում, օդից կախված մի վիճակում, երբ հա լավ է, բախում չի լինում, ոչ մեկի դեմ դուրս չի գալիս, ոչ մեկի վրա չի կրակում, չի ծեծում եւ այլն, եւ մենք համարենք, որ դա ամեն ինչ լավ է, որ ոչ դա նվազագույն անհրաժեշտն է, որ չլինի, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ լավ է։ Մենք պետք է գանք այդ վերականգնման ռեժիմին
Արտահայտ ընտրությունները կօգնեն դրան։ Արտահայտ ընտրությունները պետք է լինեն միջոցը հանգուցալուծման։ Եթե քաղաքական ուժերի մտածողության մեջ չի փոխվում ոչ մի բան, եթե քաղաքական ուժերը չեն գալիս հենց այդ գիտակցման, որ պետք է ինչ-որ ձևով դուրս գալ նոր իրավիճակի, արտահայտ ընտրություն լինի թե չլինի, չեմ կարծում պատկերը կփոխվի։ Եվ ըստ այդմ պետք է մտածողության մեջ փոփոխությունը տեղի ունենա, առաջնահերթությունների վերագնահատումը տեղի ունենա, որ մենք կարողանանք նաև գտնել լուծումը։ Դժվար բան եք ասում։ Հետևելով քաղաքական տեքստերի։ Ամենայն դեպս, այո, հետևելով իրավիճակին մենք առայժմ չենք տեսնում որևէ մեկի մոտ այս ցանկությունը, բայց առանց սրա ես չեմ պատկերացնում, որ կարող է լինել որևէ հանգուցալուծում։ Առավել եւս, որ ելի կրկնեմ, մենք հիմա գտնվում ենք ռեգիոնալ նոր ստատուս քվոյի շուրջ խմորումների փուլում եւ պատերազմով ոչինչ չի ավարտվել, այլ նույնիսկ նոր է ինչ-որ փուլ սկսում եւ այս իմաստով մեզ համար Հայաստանի ինքնիշխանությունը դառնում է շատ կարեւոր, իսկ չի կարող լինել ինքնիշխանության մասին խոսակցություն, եթե մենք գտնվում ենք ներքին այնպիսի իրավիճակում, երբ պարզապես այստեղ մեր վրա ավելանում է արտաքին ազդեցությունը, արտաքին ազդեցության լծակներն ու հնարավորություններն են ավելանում։ Սա է խնդիրը եւ իհարկե այս հանգամանքն էլ մեզ թույլ է տալիս մտորել, որ այդուհանդերձ Հայաստանում օգտագործելով ներքին դերակատարների տարբեր թուլություններ եւ այլն, սրանով փորձ է արվում հենց Հայաստանը պահել այս վիճակում, որովհետեւ դա Հայաստանը ինչ որ իմաստով նաև հանում է խաղից։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցում ենք քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։